Թանգարանային գիշեր միջոցառումների շրջանակում Լոռի Փամբակի երկրագիտական թանգարանում օրը սկսվեց Գոգարաստեմի տուն սոցիալ-կրթական կենտրոնի կարպետագործության խմբակի սաների կազմակերպած վարպետաց դասով։ Երեխաները ներկայացրեցին հայկական լեռնաշխարհում հայտնաբերված բնական գունանյութերը, դրանց ծագմանը և կիրառությանը վերաբերող հետաքրքիր տեղեկություններ։ Նրանք ցուցադրեցին, թե ինչպես է ներկվում թելը և փայտե հենքի վրա ծնվում կարպետը։ Առաջին կարպետը եղել է խաչ, երկրորդը խոյ, իսկ երրորդը ձմեռ պապիկ։ Գորգագործությունն ու կարպետագործությունը հայտնվել են կորսվող արհեստների շարքում։ Դրանց տարածման, վերականգնման և ուսուցման գործով զբաղվող մարդիկ շատ չեն, սակայն նրանք նվիրյալներ են, որոնք նույնիսկ անվճար պատրաստ են փոխանցել հնագույն այս արհեստին վերաբերող գաղտնիքներն ու նրբությունները։ Միայն թե կարպետագործությունը, որը մեր ազգային մշակույթի այցեքարտն է, շարունակի ապրել։ Կարպետագործության խմբակում առկայ են 20 երեխա, հենց կարպետագործության երեխաներն են ներկայացրել այս ամենը վարպետաց դասը։ Առաջինը մեր ազգային արժեքները պահելն է և ինչքան էլ ժամանակները գնան և նորարություններ մտցվեն մեր ներկայի ժամանակահատվածում, ազգային պահելը դա ամենաժամանակակից արժեքն է, որով որ մենք դնում ենք մեր երեխաների մեջ, ինչպես նաև հոգևոր արժեքները պահպանելով։ Մեկ տարի առաջ Լոռի Փամբակի երկրագիտական թանգարանում բացվեց Շուշիի Գորգերի Վանաձորյան ցուցադրությունը։ Այստեղ ներկայացված են 2020 թվականի պատերազմի ժամանակ ոչնչացումից փրկված մշակութային ժառանգության յուրօրինակ նմուշներ։ Տուն սոցիալ-կրթական կենտրոնի պատանի կարպետագործներն իրենց ուսուցիչների հետ այցելել էին թանգարան, հիացել արցախյան գորգերի ու կարպետների գույներով, շքեղությամբ և եզակիությամբ։ Հենց այդ ժամանակվանից է կայացել թանգարանի և կենտրոնի սաների համագործակցությունը և միտք է ծագել իրականացնել այս ծրագիրը։ Կապը ավելի ամրապնդվեց, երբ որ Գոգարաստեմը ունեցավ նոր առաջնորդ՝ իդեմս Սրբազանի, ու երբ որ առաջին անգամ Սրբազանը այցելեց մեզ նվիրեց նաև Լևոն II-ի ժամանակ, Կիլիկյան թագավորության ժամանակ թողարկված մետաղադրամը, այսօր մետաղադրամը պահվում է Թանգարանի ազգագրության ֆոնդում, և հաճախակի կազմակերպվել են հանդիպումներ Սրբազան հոր հետ, իսկ Շուշիի Գորգերի Վանաձորյան ցուցադրության բացման ժամանակ արդեն հիմք դրվեց նոր համագործակցության։ Այս տարի Լոռի Փամբակի երկրագիտական թանգարանային ֆոնդը հարստացել է Թեղուտ շնող համայնքներում վերջին 10 տարիների ընթացքում կատարված պեղումների ժամանակ հայտնաբերված երկաթե դարի ավելի քան 700 նմուշներով։ Դրանք կավե անոթներ են, բրոնզից զարդեր ու զենքեր, ինչպես նաև Բարձրակաշի Սուրբ Գրիգոր Վանական համալիրի տարածքից հայտնաբերված ծիսական անոթներ։ Տուն սոցիալ-կրթական կենտրոնի սաները միջոցառումն ավարտեցին կարպետը դասգահից կտրելու ավանդական արարողությամբ։ Հնում այդ արարողությունն ուղեկցվել է երկու պարով. կտրված գորգը փռել են գետնին, կանայք քաղցրավենիք են նետել գորգի վրա և շնորհակալության խոսքեր ասել գործող վարպետին։ Լիաննա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական Կյանք։